Բիզնես աշխարհի ամենահայտնի կենտրոններից մեկում Դուբայում է անցկացվել որակի նշան կազմակերպության տարվա ապրանքանիշ, տարվա հանրային ծառայող միջազգային որակի նշան Դուբայ ամենամյա մրցանակաբաշխությունը, որին հրավիրված էր նաև Իջևանի գինու կոնյակի գործարանը։ 2023 թվականի բարեխիղճ հանրային ծառայողների իրենց ոլորտում առաջատար գործարարների և կազմակերպությունների անունները ձևավորվել են հանրության շրջանում կատարված ուսումնասիրությունների, սոցիոլոգիական հարցումների, ինչպես նաև լրագրողական հետաքննությունների արդյունքում։ Իջևանի գինու կոնյակի գործարանը որակի նշանի արժանացավ գինու արտադրության մեջ բազմազանություն և աննախադեպ ծավալներ ապահովող, որակական բարձր չափանիշներ ապահովող, տնտեսության զարգացման գործում մեծագույն ավանդ ունեցող, համտեսման արդյունքում հաղթող գինի անվանակարգում։ Որակի նշան մրցանակը ստանալու համար մեծ սիրով այստեղ ենք հրավիրում ընկերության կոմերցիոն տնօրեն Գևորգ Ասլանյանին։ Շնորհավորում եմ բոլոր մրցանակակիրներին, շնորհակալություն կազմակերպիչներին հերթական բարձրաճաշակ միջոցառում կազմակերպելու համար, մեր հերթական հաղթանակներից է, որը նվիրում ենք մեր բոլոր աշխատակիցներին, և խոստանում ենք մեր բոլոր սպառողներին և աշխատակիցներին, որ ամեն անգամ կներկայանանք նոր տեսականիով և նոր հաղթանակներով։ Եվս մեկ անգամ շնորհակալություն Իջևանի գինու կոնյակի գործարանի բոլոր աշխատակիցներին։ Եվ իհարկե, շեշտելով գինեգործությունը որպես արվեստ, չմոռանանք, հաղթել ենք, հաղթում ենք և կհաղթենք միշտ։ Իջևանի գինու կոնյակի գործարանը շարունակում է պահպանել գինեգործության լավագույն ավանդույթները, արտադրանքի որակը հասցնելով առավելագույնին։ Գործարանն այժմ արտադրում է բարձրորակ կոնյակներ, բազմատեսակ գինիներ, մրգային օղիներ, պահածոներ և չերեր։ Սվետլանա Ավդիշյան, ժամը լրատվական։